բացակայք իրականում շատ ավելի շուտ բանից է եղել։ Ժամանակ առ ժամանակ ինչ-որ բաներ են հիշում, բաներ են անում, տարբեր մարդկանց համար կամ այլ երկրի հետ օրակարգյա։ Պետք է այցելություն ունենալ, օրինակ Ռուսաստանի պատվիրակությունների, երևի խնդիրը առաջացել, իսկ ինչ ունենք ոչ օրակարգային ռուսական, հա, այսպես ասենք, կրթական դաշտում, ինչի մասին կարանք ունենալ։ Մա երեք տեսանք մյուս լավնական համասարանում այդ նոր բարեփոխումները, նոր մոտեցումները, դեմ ընդայնումը ծրագրերի մասին։ Երևի այդ ժամանակ նախարարությունը նույնը որոշել է ինքն ասել է ժամանակին հայցակարգ տարել, բայց ինչ անենք որ առաջացնենք։ Մյուս կողմից պետք է դիտակցենք, որ իմ համար ամենացավալի խնդիրը նա ինձ որ օրինակ Facebook-ը բացում եմ եւ ասում եմ լատինական կամ այլ լեզու։ Հիմա սա գալիս է, որ մենք ունենք նույնիսկ մեծ խնդիր հայոց լեզվի հայցակարգ մշակեն, դասավանդելու, ամրապնդելու, պահպանելու։ Օրենք են գրել, բայց շատ ժամանակ այդ նույն օրենքները չենք պահում։ Եթե դրա հետ միասին ունենք խնդիր, որ մեր դպրոցների մարդիկ հայոց լեզուն շատ լավ են դասավանդում, արդյոք մեր երեխաները, որոնք ավարտում են, ընդհանրապես կամ լավ է, այսօրվա պետական ճինոնիկների ծուսեկած, ասում եմ կողներով կրծած, մնացած բոլոր բաներով եղած, այսպես ասենք, հա, միջին խաղով է դուրս եկած, այդ մարդիկին ովքեր դպրոց են ավարտել, չէ՞։ Այդ դպրոցում հայոց լեզվի մակարդակը իրանց բազային եւ կրթական դիտիա, չէ՞։ Հիմա ասենք, այստեղ պետք է խնդիրանային, միջին հայոց լեզուն մենք չսարքենք, այնպես որ ինքը լինի լավագույնը։ Մենք միշտ ունենալու ենք այդ մտավախությունը, որ վայ անգլերենին ծարկվի, վայ ռուսերենին ծարկվի, վայ ֆրանսերենին ծարկվի, քաղաքական միտքն է գալիս այնտեղ։ Դուք ինչքան ուզում եք ինձ տիպել, եթե ստան երեխաները հետ խոսելու եմ հայերեն, եթե մենք ամեն ինչ հայերեն ենք անելու, եթե երեխաները զինալու են հայերեն, հայկական դպրոցները իրականում շփվում են եւ մտածում են հայերեն։ Եթե մարդ մտածում է հայերեն, մնացած դրանից հետո քանի լեզու ինքը ուզում է սովորի, շատ ես ուրախ։ Իմ մտավախությունս մտածելակերպը չփոխեն։ Ոչ թե լեզու իմանալը, այլ մտածելակերպը։ Իսկ մտածելակերպը գալիս է մանկապարտեզ ընտանիք դպրոց։ Ինչ լեզու իշտ կան, չիներեն իմանան, անգլերեն, թուրքերեն, շատ լավ։ Եթե պետք է մի քնքիր դնել, այս մի հարցի մենք պետք է զարգանանք, որ այդ մտավախությունները դուրս գան։ Երբ որ մենք երեխաների մեծ մասը ուղիները նայում են ռուսերը, որտեղ հայերեն մեծ դաշտն է, երբ որ նայում են անգլերեն, երբ որ սկսում են քոյդ առաջի բառերի հետ նա մեջ ոչ թե ասել հայերեն բառեր, այլ սկսում են այլ բառեր օգտագործել, որտեղ ու դրանով սկսում է ձևավորել մտածելակերպը։ Եթե մտածելակերպը իրենց լինի հայերեն, մնացած քանի լեզու իրանք ուզում են իմանալ կամ հնարավորություն ունի Հայաստանում սովորելու, ես միայն հպարտ եմ ունենալու, ուրախ եմ ունենալու, երջանիկ եմ ունենալու։ Հիմա մենք այլ մի մոտեցում պետք է երևի մոտոյի նման զարգացնենք, այս նախադասությունն է ասել, որ ավարտ եմ, հանճար դառնում են միայն հայերենի լեզվով մտածելու։ Անճար լինելու համար պետք է մարենի լեզվով մտածես եւ դրանով ստեղծագործես արարել։ Մնացած ամեն ինչին հասկանում եմ գիտության համար, գրքերի թարգմանության, ինտերնետի, ուրիշների տեղեկություններ ստանալու, շփվելու, տուրիզմի, այլ այստեղ փայլատակելու, գիտակցելու, գնալու, դա ամեն ինչը պետք է։ Մենք ուրախ կլինեմ, եթե այդ ամեն ինչը կարելի Հայաստանում սովորել եւ դիաբետես, բայց գլխավոր ինքը մենք պետք է շեշտը վերցնենք ամենասկզբնական բանը։ Մեր մտածելակերպը, մտածողությունը պետք է լինի հայերեն։ Ես պետք է